Ես թմրամոլին նմանեցնում եմ անիվի մեջ վազող սկյուրի։ Ինչքան արագ է վազում սկյուր, այնքան անիվը արագ է պտտվում։ Ինչքան անիվը արագ է պտտվում, այնքան ավելի արագ պիտի վազի սկյուրը։ Բայց ինչքան կարելի է ապրել վազելով, մի օր հաստատ շունչը պիտի փչի։ Թմրամոլն էլ պիտի անպայման օգտագործի իր չափաբաժինը։ Որքան շատ է օգտագործում, այնքան ավելի է մեծացնում չափաբաժինը։ Ճիշտ անիվի մեջ պտտվող սկյուռիկի պես։ Մեր կենտրոն հաճախողներից ամեն մեկ իր պատմությունը ունի։ Նրանք շատ տարբեր ընտանիքներից, տարբեր մտածելակերպի, բայց հավասարապես դժբախտ են, հավասարապես ընչազուրկ, հիվանդ։ Մարդիկ գալիս են մեզ մոտ, որ արդեն մաքսիմում 1 տարվա կյանք ունեն։ Ով գալիս է, ասում է, որ Տեր այր, իմ առջև բոլոր դռները փակ են։ Թմրամիջոց օգտագործող ամեն մարդ վաղ թե ուշ ձեռք է բերում հոգեկան եւ ֆիզիկական կախվածություն, որը ժամանակի ընթացքում առաջացնում է հոգեկան եւ վարքագծային խանգարումներ։ Երբ թմրամիջոց օգտագործողի մոտ ախտորոշվում է հոգեկան եւ վարքագծային խանգարում, նա արդեն թմրամոլ է։ Որոշ թմրամիջոցներ կախվածություն են առաջացնում հենց առաջին ընդունումից։ Փոքր էի, երևի մի 12 տարեկան, ճարպիկ էի, մտածում էի խելոք եմ, հայրս խիստ էր, նրա համար ծխել խմելը սարսափելի էին, բայց ինչքան խիստ էր ինձ դաստիարակում, այդքան ավելի էր փողոցը ձգում, ինձ հետաքրքիր էր իջնեի հայատ, կռիվ-մռիվ անեի, ընդ էր իսկական կյանքը։ Ընկերոջը սերը զակոնով գող էր, ինձ համար ավտորիտետ։ Այդ ընկերոջս տնից գողացանք, փորձեցինք, ընկերոջ չփորձեց, երևի տեսել էր իրանց տան այդ տառապանքները։ Առաջին անգամ դոզեն շատ էր, մի կերպ տակից դուրս եկանք, ու այդ օրվանից սերմը ցանվեց մեջս։ Առաջի կուրսի ուսանողը իրավաբանական էի սովորում։ Համառային արձակուրդներին հանկարծ պատահական տեսա ընկերոջս, մանկության ընկերս էր։ Հրավիրեց միտեղ նստանք, խոսում էինք։ Ես ասենք շատ այդպես մարդկանց հետ չէի շփվում, այդպես մեջ շրջապատ չունեի, ընկերուհի չունեի։ Հետո ասենք ինչ որ անում էր, դե շատ էի նեղվում, գցում էի ներսս, մտածում էի, օրերով սենյակից դուրս չէի գալի։ Այդտենց շփվող չէի, շատ էի նեղում, ամեն ինչի վրա ջղայնանում էի, լարվում էի, չէի հարմարվում այս կյանքին։ Ընկերս տեսա, որ մի տեսակ լարված եմ, տրամադրություն չունեմ, հանեց, հյուրասիրեմ մի հատ օգտագործենք, սոցի չէ, ես կյանքում չեմ օգտագործել, բայց չէ մի քանի ժամ դու քեզ լավ կզգաս, ամեն ինչը կմոռանաս, լավ կլի, շատ մի նեղվես, որ քաշես լավ կլի։ Փորձեցի գլուխս պտտվեց, ճիշտ ասած սիրտս խառնեց, դուրս չեկավ։ Անցել էր ահագին ժամանակ, քեֆ էր, նստած էին, այդ տղա մոտեցավ, մոտս կա, հյուրասիրեմ, իրար հետ ասացի չէ, լավ, մի անգամ փորձել եմ, դուրս չի եկել։ Բայց չէ, դե բնական առաջի անգամ որ փորձում ես դուրս չկա, էսի լավն է, ասենք։ Ես փորձեցի, անես լավ էր, աշխարհը տես փոխված, ամեն ինչ ճիշտն է, լավ է զգում ինձ։ Դու մի անգամ ջղայնացած էի, ասացի լավ, մի անգամ է փորձեմ։ Հետո այնա որ մտածում եմ, որ հա դե ասենք այսօր օգտագործեմ, ինձ լավ զգամ, վաղը կթողեմ էլ։ Հետո անդադ մոտս ցանկություն առաջացավ, էլ չեմ կարողանում թողնել։
Իմ ու եղբորս միջև տարիքային տարբերությունը 1 տարի էր։ Մենք երկվորյակների պես էինք։ Ծնողներս կարի արտադրամասում էին աշխատում, մենք էլ սովորում էինք, հանգիստ խաղաղ ապրում էինք։ Եղբայրս երազում էր դերասան դառնալ։ Ինքը շատ հետաքրքիր բնավորություն ուներ։ Անդադ ինչ-որ կատակներ էր անում։ Ինձ շատ էր ուրախացնում։ Հստակ չեմ կարող ասել, թե երբ ու ոնց սկսեց թմրանյութ օգտագործել։ Ինձ վստահում էր, բայց ամեն ինչ չէր, որ պատմում էր։ Սիրում էր իր մասին լեգենդներ պատմել, իրենից ինչ-որ այդպես նշանավոր մարդեր պատկերացնում։ Սիրում էր իրանից մեծ տղաների հետ շփվել։ Հետո գալիս էր տուն ու շատ ուժամ ինչ-որ պատճառ էր բերում, հետո հարձակվում էր ուտելիքի վրա ու սկսում էր ուտել ու այդ ընթացքում խոսել։ Դե ծնողներս մտածեցին, որ ինչ-որ տարիքային բան է կանցնի ու այդպես ուշադրություն չդարձրեցին։ Մի օր էլ մեր տնից անհետացան մորս ոսկե զարդերը։ Հայրս ու եղբայրս շատ թունդ վիճեցին, ինքը եղբայրս անճանաչելի էր, ոնց որ ուրիշ մարդ լիներ, չգիտեմ, շատ ագրեսիվ էր իրեն պահում ու պարզ երևում էր, որ ինքը ոչ սովորական վիճակում է։ Մինչև 17 տարեկանը սպորտով էի զբաղվում։ Սիգարետ չէի ծխում, բայց որ տղեկով հավաքվում էինք Հայաթում, պլան ծխում էի։ Քիչ, բայց ծխում էի։ Բայց դե 1-2 ոնց էր, որ խորանաս, հետո ունես կքաշվես։ Մերս ուզում էր, որ ինստիտուտ սովորեմ, սպորտսմեն դառնամ, պաշտոն ունենամ։ Բայց ես սովորելու հետ հավես չունեի, աշխատել չէի ուզում։ Մտածում էի, որ ավելի հեշտ ճանապարհ կա լավ փող աշխատելու։ Մեր հայատ տղեկ էին գալիս, մեքենաներով, լավ մեքենաներով, լավ փողեր ունեին։ Գիտեի, որ դեղ են անում։ Դրա համար միշտ էլ ինձ հետաքրքրել էր, թե դեղ անելն ինչ է։ Վախը կար մեջս։ Գիտեի, որ մեռնում եմ, բայց 1-2 ու գալիս է մի օր, որ մեջտեսդ այդ վախը հանում ես ու ասում ես, բա ինչ ա եղել, որ մի հատ փորձեմ էլի, դժվար է դա, որ փորձեցիր, մոռանում ես ամեն բան, հուշք ու միտքդ մենակ է դա, ու էլ ոչ մի բան քեզ չի հետաքրքրում, մենակ փող ու էդի։ Մի օր Հայաթը կայնած էի, մեկը մոտեցավ, ես հետո իմացա, որ ինքը բարիք էր։ Այդ բարիքները պղծված մարդիկ են, ես հետի 100% եմ ասում։ Ինքը քո համար տեղներ կճարի, ինքն էլ հետդ կանի, այնքան որ սրսկվես ու վսյո, դառնում ես իր համար փողի աղբյուր։ Դե իրանք արդեն ինչ, մի ոտով արդեն գերեզմանի դրանն են, մեջները նախանձել կա, որ իրանց հետ ջահելի էլ տանեն, մենակ չգնան։ Տենց խափեց, գործեցի, ու ընգա փոսը։ Հաջորդ օրը հելա ասի էլ եմ ուզում։ Ու տենց արդեն 2 ամսից ավել ամեն օր ուզում էի։ Եթե մեկը կանգնի ինձ ասի, թե մի անգամ փորձել է ու էլ չի անում, չեմ հավատա, սուտ է, չկա տենց բան։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսն է վստահ, որ ցանկացած պահի կարող է թողնել թմրանյութի օգտագործումը։ 100%-ը։ Թմրամոլության ախտորոշում ունեցողների քանի տոկոսին է հաջողվել ցանկացած պահի ազատվել կախվածությունից։ 0%-ին։ Ավտոյի գործ էի անում։ Այս գործատերը լավ տղա էր, բայց կե արաղել չէր խմում, որ իմացավ դեղ եմ անում, ասեց ախպեր։ Ես նարկոմանի հետ գործ չեմ ուզում ունենամ, որոշի կամ գործը, կամ դեղը։ Իրա մոտից դուրս եկա, տենց
ընկերոջս հետ ջինսի առևտրով սկսեցի զբաղվել։ Սա փողերս դրել էի ջինսի առևտրի մեջ։ Բայց դե ինչ, օգուտը սաղ տալիս էի նորից տեղի։ Այս հետի սնգերը մի ուրիշ ձև քաշեց ինձ։ Վերցրեց սաղ փողերը, ապրանքը ու կորավ։ Ինքն էլ էր դեղանում։ Եթե տեղին ես տրվել, արդեն ինչ ընկերություն, ինչ բան։ Ձերքս կոպեկ չկար։ Արդեն խրվել էի պարքերի մեջ։ Մի օր մեկը մոտեցավ, թե բա տեսնում եմ աղբեր, կռուգի տղա է, շրջապատ ունես։ Արի բերեմ աղբերս, ծախենք, կիսվենք։ Վայ ասի, հորս արև, ես որտեղից եկա։ Բեր, բա ասի, ոնց չցավը տանեմ, բեր։ Դե պարզ է, փողտվողնով էր իրան, սաղ լցեցի թևերս։ Դրա մի կիլոն էր թիվ է կազմում։ Վերջը մի զորքով եկան, բա փողը պտի տաս։ Տենց վախեցած խառնված եկա տուն, մորս ասի թե մամ, սենց գործ եմ արել, տակ եմ տվել, պարքերի տակ եմ ընգել, տունը պտի բան անենք, ծախենք։ Այս խեղճմերս Վերջը աղբեր, ես խեղճմերս աղբեր, ոտու ձեր ընգավ, չդիմացավ, երկար չտարավ, շուտ մահացավ, ես մենակս ես տունը ծախեցի, պարքերը տվեցի, վարձով մի հատ տուն չարեցի ու մի հատ բլած մեքենա առա, տաքսի քշեմ, ինքը տարբեր ձևերով կեզ աշխատացնում է, իրանից չես պախնում։ Թմրամոլների քանի տոկոսն է խնդիրներ ունենում աշխատավայրում, ընկերների հետ, ընտանիքում, 100%-ը։ Քանի վիճակս վատանում էր, ես գնալով դոզաս ավելացնում էի, հասել էի արդեն 5 կուբի։ Մի օր գիշերը ինքը գերային էր, այդ գերայինն էլ նենց ահավոր զզվելի բան է։ Սիրտդ սկսում է դանդաղ աշխատել, հենց թփ, վсё, վերջ։ Որոշեցի հենց աստիճանի սիստեմով քչացնեմ ու տենց թողեմ։ Երկրորդ օրը մի ավոր ցավ է մտել մեջս։ Վիզս չեմ կարում թեքեմ, սաղմականներս կծկվեց, ցավում է, ոսկորներս։ Ես լոմկեն չգիտեի ինչ բան է։ Տենց ընգատեղաշոր, գոռում էի, տենց 10 օր գոռացի։ Քանի տոկոս են կազմում այն թմրամիջոցները, որոնցից չի առաջանում կախվածություն և զրկանքի համախտանիշ։ 0%-ը։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսն է պարբերաբար օգտագործելու դեպքում դառնում թմրամոլ։ 100%-ը։ Ինձ տվեցի խմելու։ Սկսեցի խմել, խմիչքի փողել դե ճարում էի։ Մի օր էլ լրիվ անջատված մեքենան կոպեկներով ծախեցի։ Որ պատկերացնում էի նորից էլի պտի լոմկեքի մեջ ընկնեմ, վախից սաղջանս թողում էր։ Դրա համար աչքից էլ ոչ մի բան չէր երևում։ Այնքան որ այդ օրն էլ մի բաժակ բան խմեմ, անջատվեմ ու էլ ոչ մի բան չզգամ։ Դել ինչ տանվարձ, ինչ բան, եկաս տես։ Գարաժում սկսեցի ապրել։ Չնայած դե ոնց կարա մարդ ապրել։ Թոքնել էի։ Նենց էի զզվե ամեն ինչից։ Մի հին ընկեր ունեի։ Հետո 4 տարի սպորտ դպրոցում սովորել էի։ Խելոք տղա էր։ Ինձ ավետարան էր նվիրել, 95 թվին։ Իմ հին ընկերներից, մոտիկներից մենակ ինքը գիտի իմ տեղը։ Մի օր եկավ մոտս,
նենց խոսքեր ասեց, նենց տպավորվեց մեջս։ Ասեց Հիսուսն ասում էր. բոլոր բեռնավորվածներդ, բոլոր հոգնածներդ եկեք մոտս։ Նոր տարվա գիշեր էր, ժամը տենց արդեն 11-ի կողմերը, ցուրտ։ Մեջս այնպես լցված էր, չէի կարում, տեղս չէի գտնում։ Քաղաքով ման եկա, վերջը գնացի եկեղեցի։ Քահանան ներսում էր։ Մի երկու խոսք ասեցի, մի անգամից հասկացավ հետս ինչ է կատարվում։ Դες Տեր հայրը օգնեց ինձ։ Մոտ մի ամսի չափ պարկեցի։ Վերականգնողական կենտրոնում բանվորություն էի անում։ Տեր Գրիգորի աչքը միշտ վրես է։ Պրոստը առողջությունը սա վատ էլի։ Երկար չեմ կարում աշխատեմ, շուտ եմ հոգնում։ Ամենաշատը, բայց հիմա ուզում եմ, որ հանգարց էլ տեղ չանեմ։ Չհանդիպեմ դրան։ Գիտեմ, որ ինքը այդքան հեշտ իրանը թողնողը չի։ Վախը մեջս միշտ կա։ Թմրամոլների քանի տոկոսն է տառապում կյանքի անիմաստության, մշտական վախի ու անհարմարության զգացողությունից։ 100%-ը։ Թմրամոլների քանի տոկոսն է բարեկեցիկ կյանք ստեղծել թմրամիջոց օգտագործելու շնորհիվ։ 0%-ը։ Քերիս իմացել էր։ Տնեցիկ ինչ էր ասել, չէր ուզել նեղություն տալ, գավ կանչեց, բա դու արդեն թունավորվել ես, պիտի բուժվես, ես կօգնեմ, ջղայնացած, ես իմ հարցերը ես եմ լուծում, ես չհասկացանք, ես կամ ես այդքան կամքի ուժ չունեմ, բա գնանք իմ դաչա, գնաց իր դաչա, փոխնեց գցեց մի սենյակ, դողը փակեց վերես, այնքան ժամանակ դուրս չես գա, մինչև բուժվես։ Գլուխս պատատում էր վատ, պատերն էի ջարդում, համաձայնվեցի, ասացի, լավ, կգամ հիվանդանոց, ինձ տարեք հիվանդանոց։ Հիվանդանոցից դուրս եկա, բայց էլի չէի կարող ոչ մեկի հետ շփվել, արդեն չէի ուզում սովորեի, դե արդեն ահագին ժամանակ անցել էր, դու մի անգամ էլի ջղայնացած էի, ասացի, լավ, մի հատ փորձեմ ներվերս թուլացնեմ։ Օգտագործեցի, էլի վատացա, ջերմությունս բարձրացավ 40 աստիճան ու աչքերս բացեցի, հիվանդանոցում եմ, ասենց ամբողջ կյանքը աչքից դեմովս անցավ, դու ես հիշեցի, որ տղաներով մի անգամ սրսպում էինք սպրիչը վարակված էր և մայրս աշխատանքից դուրս եկավ, որպեսզի խնամի ինձ։ Թմրամոլների քանի տոկոսն է իր հիվանդության ցավալի հետևանքները միայնակ կրում։ 0%-ը։ Թմրամոլների քանի տոկոսն ունի առողջական լուրջ խնդիրներ։ 100%-ը։ Մայրս խնդրեց, որ գնանք անալիզ հանձնեմ։ Ասացի չէ, ասաց վերջին անգամ շատ եմ խնդրում։ Գնացինք, հանձնեցինք, պարզվեց, որ ձիավ, սպիդ եմ։ Եվ շրջապատս բոլորը արդեն գիտեն և ոչ ոք չի ուզում իմ հետ շփվի։ Մի անգամ հիվանդանոցում եմ։ Եկան և ասին, քեզ հետ ուզում է քահանա խոսել։ Ասացի, հա, էդ այլի, սաղբացել էր քահանան մնացել։ Եվ անցավ մի քանի ժամանակ, ոնց որ մեկը հուշեր, ներքին ձայնս էր, իմ մեջ ուժ գտա և վեր կացա գնացի Տեր Գրիգորի մոտ։ Խոսեցինք իր հետ, իսկան ժամանակ ես ոնց եմ օգտագործել, ոնց եմ ես ինձ փչացրել, ոնց եմ ես հավատացել տեղի։ Մի օր էլ դրա տակ կռիվ սկսեցինք։ Ավտոյով էինք։ Փողոցը սխալ մտանք, դիմացի մաշինան սիգնալ տվեց։ Դե
Մենք սխալ էինք, բայց մեկը ինքն էր մեղավոր։ Քաշեցինք, կռիվ սկսեցինք։ Ընկերս դատվեց դառնակահարության հոդվածով, ես խուլիգանության, անչափահաս էի։ Ինձ հետ մեղմ վարվեցին, մանկական գաղութ նստեցի։ Հետո դուրս եկա, ընկերոջս հորն արդեն խփել էին։ Ընկերս էլ գնացել էր դուրս սովորելու, ինքը այն գլխից էլ այս աշխարհի հետ չուներ։ Սկսեցի առանձին ապրել։ Դե տունը պրոբլեմներ էի ունենալու։ Սեփական բիզնես դրեցի։ Մեկը կար հետը գործ էի անում։ Ինքը համ դեղանող էր, համ էլ վաճառում էր։ Դե բարեգություն էր էլի անում։ Գիտեր ինչ եմ ով եմ։ Առաջարկեց, փորձեցի։ Այդ ինձ լրիվ բացեց։ Մեկը մտածում էի, դե երբ ուզենամ կարամ թարգեմ էլի։ Ուղղակի այդ ժամանակ չէի ուզում։ Ինքը քեզ ամեն ինչ տալիս է, բայց մի պայմանով, որ դու նորից իրան հետ տաս։ Սկզբում չես զգում, որ իր մոտ գործի ես ընդունվել, բայց հետո տենց է։ Երկրորդ անգամ հենց այդ հոդվածով էլ բռնվեցի։ Թմրամիջոցների իրացում 5 տարի տվեցին։ Ծախած գործ էր, բոլորն էլ գիտեն։ Բոլորն էլ գիտեն, բայց գնում են։ Եթե դրա մեջ չես կարա իր հետևից չգնաս։ Բոլորն էլ գիտեն, որ գնալու ես։ Բռնողն էլ, ծախողն էլ։ Խցում էլ լիքը պրոբլեմներ էի ունենում։ Անդադ կռիվներ էի սարքում։ Մարդ նորմալ հետս խոսում էր, անկապ հարցակվում էի վրան։ Հետո ջոգեցի, որ այս ամեն ինչի պատճառը բերդ ընկնելը չի, այլ կոկայինի ազդեցությունն է պսիխիկայիդ վրա։ Մտածում էի Աստված ջան, այս ամենից պրծնեմ, այստեղից դուրս գամ, ինձ խփեն էլ չեմ անելու։ Բայց դրա շարունակելու էլ քեզանից չի կախված։ Դրա սկսել չսկսելն է քեզանից կախված։ Որ դրա մեջ ես, հետո կանգնել չկա, տորմուզ չկա։ Հոսանքի մեջ ես գնում ես, մանր ժուլիկությունից մինչև մեծ խաբեություն, ամեն ինչի պատրաստ ես։ Մի քանի անգամ փորձել եմ վերեդոզ անեմ, չի ստացվել։ Երրորդ անգամ ռազվո էր, մի հատ օբյեկտ մտանք զենքերը վրեքներս, սկսեցի վատանալ։ Մի պահ ինձ թվաց, թե դժվում եմ։ Մի քանի վայրկյան տևեց, ավտոմատը քաշեցի, սկսեցի կրակել։ Բոլորից բռնեցին։ Ինձ դատեցին մարդասպանության հոդվածով։ Պահակին էր կպել, հորս տարիքի մարդ կլիներ։ Որ իմացա այստեղ քահանա է գալիս, որոշեցի խոստովանության գնամ մոտը։ Ես հասկանում էի, որ դրա տակից մենակս չեմ կարողանալու դուրս գամ։ Թմրամոլների քանի տոկոսն է համարվում պոտենցիալ հանցագործ։ 100%։ Թմրամոլների քանի տոկոսը երբևէ խնդիրներ չի ունեցել իրավապահ համակարգի հետ։ 0%։ Ծնողներս սթափվեցին ու որոշեցին եղբորս այդ շրջապատից կտրելու համար տուն ունեցվածք վաճառել ու տեղափոխվել գյուղ։
Դե դա նշանակում էր, որ ես ինստիտուտ չեմ ընդունվելու, այդ թեման գրեթե չէր էլ քննարկվում, դրա համար ոչ փող կար, ոչ սիրտ։ Եղբայրս սկսեց շատ հաճախ հիվանդանալ, բրոնխիտ էր տանում, հետո սրտխառնոց էր ունենում, գիշեր ընդհանրապես չէր քնում, նույնիսկ սկսեց բողոքել ծնկների ցավից։ Ծնողներս անդադ վիճում էին, մեկը մյուսին էր մեղադրում, ասում էին, որ լավ չես հետևել եւ այլն, դա ես էլ այդ կռիվներում միշտ այդպես մեջտեղում էի։ Քաղաքից շատ հեռու չէր այդ գյուղը։ Եղբայրս սկսեց նորից շփվել իր հին ընկերների հետ։ Ծնողներս ինձ էին ասել, որ հետևեմ, եղբորս, որ ինչ-որ բան լինելու դեպքում իրենց տեղյակ պահեմ։ Բայց ես էլ երկու քարի արանքում էի, եղբայրս ինձ ասում էր, որ ոչ մի վատ բան ինքը չի անում, որ ինչ-որ մանր հարցեր են, որ ինքը կկարգավորի։ Մենակ թե չասեմ, ինքը ուր ա գնում։ Ինքը անընդհատ ինչ-որ արտասովոր տրամադրությունների մեջ էր, կամ չափազանց բարձր, կամ հակառակը շատ ընկճված էր, ինչ-որ շփոթված, խուճապահար, լրիվ ցանկությունը կորել էր ինչ-որ բանով զբաղվելու, սովորելու կամ մի օր լուսաբացին արթնացա մորս բարձր լացի ձայնից։ Քաղաք հորաքրոջս էր զանգահարել ու ասում էր, որ շտաբ գա հիվանդանոց։ Վերակենդանացման բաժանմունքի դռների մոտ երևաց բուժքույրը ու արդեն պարզ էր, որ եղբայրս էլ չկա։ Այդ օրը իրանք երեքով են եղել։ Չափաբաժինն է շատ եղել, ասում է բժիշկը շտապօգնության պատմում էր, որ երբ որ այդտեղ են հասել, իրենք արդեն այդպես շնչահեղձ, կապտած, ընկած են եղել։ Դե մյուս երկուսին կարողացան փրկել, իսկ եղբայրս մահացել էր հենց տեղում։ Թմրամիջոց օգտագործողների քանի տոկոսի կյանքն է մշտական վտանգի տակ։ 100%-ի։ Թմրամոլների քանի տոկոսն է մահանում բնական մահով։ 0%։ Մայրս շատ ծանր հիվանդացավ ու առանց այդպես խնամքի չէր կարող, պես ոչ ցանկություն ունեի մարդկանց հետ շփվելու, ոչ տնից դուրս գալու։ Միևնույն է, այդ մարդկանց համար այդ շրջապատում ես ինչ-որ մահացած թմրամոլի քույր էի ու հիվանդ ծնողների երեխա, ում էր հետաքրքիր լինելու ինձ հետ։ Բայց մի օր չգիտեմ ինչպես տեր հայրը իմացել էր մեր մասին ու եկավ մեր տուն։ Հետո դե մեզ համար մի քիչ զարմանալի էր, որտեվ արդեն մենք հետ էինք արժվել ինչ-որ մարդիկ ընդունելուց։ Նստեցինք, զրուցեցինք, ինձ համոզեց, որ հաճախ եմ իրենց կենտրոն։ Դանդաղ, բայց սովորում եմ մարդկանց հետ շփվել, չգիտեմ, նոր ընկերներ ձեռք բերել։ Որևէ թմրամոլ չի ստացել այն, ինչին ցանկացել է հասնել թմրամիջոցի օգնությամբ։ Ու այդ ճանապարհով փորձել է հասնել ազատության, այսօր հայտնվել է բանտում։ Ով փնտրել է իշխանություն այլոց վրա, ինքն է գերի դարձել այդ մոլությանը։ Ով փորձել է բարդույթներ հաղթահարել, խնդիրներ լուծել, հայտնվել է նոր անլուծելի խնդրի մեջ, փակուղու։ Ինձ հանդիպած եւ ընդհանրապես բոլոր թմրամոլները վստահ են եղել, որ ունեն բավարար կամքի ուժ ցանկացած պահի թողնել թմրանյութ, բայց օգտագործելուց հետո կամքի ուժը քիչ դեր է խաղում, որովհետև թմրամիջոցը խլում է քո բոլոր ուժերը, այդ թվում եւ կամքի ուժը։ Կամքի ուժը պետք է կիրառել հրաժարվելու համար թմրամիջոց օգտագործելու հենց առաջին փորձից։ Թմրամոլների քանի տոկոսն է զղջում առաջին փորձի համար։ 100%-ը։ Առողջ բնակչության քանի տոկոսն ունի կամքի ազատություն եւ իրավունք հրաժարվելու թմրանյութ օգտագործելուց։ 100%-ը։ Ինքը ամենալավ բաները քեզ տալիս է, բայց սաղ կեղծ։
Ամենավատ բաներն էլ է տալիս, բայց արդեն ոչ կեղծ։ Ճաղերի հետևից ամեն ինչ իրական է։ Գերեզմանոցում ամեն ինչ իրական է։ Ամեն մարդ մի ձևի է ընտրում այս ճանապարհը, բայց բոլորն էլ նույն բանն են կորցնում՝ տուն, տեղ, ընտանիք, ինքնասիրություն, կյանքը, մարդը սրան չի արժանի, ավելի լավ բաների է արժանի։ Գուցե իմ կյանքը նորից սկսի ինչ-որ նորմալ հունով ընթանալ, բայց գիտեմ, որ շատ բաներ հետ չես բերի։ Մորս առողջություն օրինակ, կամ եղբորս կյանքը։ Ես շատ եմ կարոտում նրան։ Եվ ամենակարևորը գիտեք որն է, որ մեզ թվում է, որ մեր մեջ ուժ կա, որ մենք ամեն ինչ կարող ենք հաղթահարենք, որ մենք ուժեղ ենք, որ մենք կամքի ուժ ունենք, բայց չէ, այդպես չի։ Եվ ես ուզում եմ օգնել բոլորին, որպեսզի իրենք էլ չկրկնեն իմ սխալները։ Ախր հարցը մենակ թարգելը չի, ասենք մի երաշխով թարգեցի, քանի տարի, էդ ինչ պիտի աշխատեմ ես օրգանիզմովս, որ կարողանամ ես տուն առնեմ, կամ ով կամ ուսնանայիմ հետ, որ ստեղ ապրի, դեն ժամանակ, որ 19 տարեկան էի, մեջս ինչ էներգիա կար, ինչ հավատ կար, Հիմա որ հարց են տալի ով ես, ինչ ես, ոչ մի բան չեմ կարող ասել։ 16 տարվա նարկոման եմ։ Էլ ուրիշ ոչ մի բան չեմ կարող իմ մասին ասեմ։ Ոչ մի բան։